Փոխվարչապետ Մայր Գրիգորյանն ընդունել է Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպան Լին Թրեյսին։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները քննարկել են հայ-ամերիկյան երկկողմ համագործակցության առնչվող հարցեր։ Մտքեր են փոխանակվել ոստիկանության բարեփոխումների հիմնական ուղղությունների, այդ թվում պարեկային ծառայության գործունեության և ներքին գործերի նախարարության ձևավորման շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաև տարածաշրջանային տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Հայաստանը տարբեր պատրվակներով շարունակում է ձգձգել Զանգեզուրի միջանցքի իրականացումն, այս մասին հայտարել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը։ Ադրբեջանի արտաքին գերատեսչության ղեկավարի կարծիքով Հայաստանը տարածաշրջանում հաղորդակցության ամենասահմանափակ հնարավորություններ ունեցող երկիրն է, ուստի Զանգեզուրի միջանցքի իրականացումը Հայաստանի համար նույնքան կարևոր է, որքան տարածաշրջանի մյուս երկրների համար։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների արտաքին գործերի նախարարների հերթական նիստում քննարկվելու է միջազգային ու տարածաշրջանային անվտանգության հարցն ու դրա ազդեցությունը ՀԱՊԿ անդամ երկրների անվտանգության վրա։ ՀԱՊԿ արտաքին գործերի նախարարների նիստին, որը հունիսի 10-ին տեղի ունենալու Երևանում արտգործ նախարար Արադ Միրզանի նախագահությամբ, մասնակցելու է նաև ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանրային հեռուստա ալիքին տված հարցազրույցում անդրադարձել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավելի քան 4 ամիս Գենշտաբի պետ չունենալու խնդրին։ Նախարարը նշել է, որ առաջիկայում օրենսդրական փոփոխություններ կլինեն, ինչից հետո բանակը կունենա գլխավոր շտաբի պետ, ըստ Պապիկյանի ԳՇ պետնի պաշտոնե լինելու է նախարարի առաջին տեղակալը։ Հյուսատլատյան դաշինքը Ռուսաստանին երաշխիքներ չի տալիս Ֆինլանդիայում և Շվեդիայում միջուկային զենք չտեղակայելու վերաբերյալ ՆԱՏՕ-ին դրանց անդամակցության դեպքում։ Շվեյցարիայի երտերես հրուստա ընկերությանը տված հարցազրույցում այդ մասին հայտարել է դաշինքի գլխավոր քարտուղարի օգնական քամի Գրանը։ Յուրաքանչյուր երկիր միջուկային ոլորտում ազատություն ունի ընդունելու կամ չընդունելու զենքը, խոսքն այն մասին չէ, որ սահմանվեն սահմանափակումներ, ասել է նա պատասխանելով հեռուստացրագիրը Վարողյանի հարցին, թե Ռուսաստանին կտրվեն արդյոք երաշխիքներ, հաշվի առնելով հեռանկարում Ֆինլանդիայում և Շվեդիայում միջուկային զենքի հնարավոր տեղակայումը։ Հայաստանի բասկետբոլի ազգային թիմը Եվրոպայի փոքր երկրների առաջնությանը կսկսի նախապատրաստվել հունիսի 13-ից, այս մասին հայտնել է Հայաստանի ալիգայի նախագահ Արապողոսյանը։ Հավաքին, որը մեկնարկում է հունիսի 13-ին, կմասնակցեն շատ բասկետբոլիստներ, թիմի հիմնական կորիզը կձևավորեն Հայաստանի առաջնության մասնակիցներից։ Պողոսյանը շեշտել է, մինչ մրցաշարը Երևանում կանցկացվի միջազգային մրցաշար, որին կմասնակցեն թիմեր ԱՄՆ-ից, Սիրիայից։ Եվս մեկ թիմի մասնակցությունը դեռևս վերջնականապես հաստատված չէ։